Ողջույն, տիկտակը դարձյալ եթերում է։ Իմ հյուրն է այսօր Արցախից գաղթած Նայեր Ալհանջանյանը, ում հայրը 1994 թվականին Արցախյան առաջին պատերազմի ժամանակ զոհվել է, իսկ արդեն 2020 թվականի պատերազմի ժամանակ եղբայրը անհետ կորել է, իսկ ամուսինը վիրավորվել է։ Ողջույն Նայերը, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նայերը, միանշանակ դժվար է եղել ձեզ համար ապրել այս ամիսների ծանր իրողությունը, ինչպես նաև գիտեմ, որ 1992 թվականի պատերազմի ժամանակ դուք ևս ներկա եք եղել, տեսել եք այդ ամենը, ինչ-որ ընդհանրություններ տարել եք, և արդյոք ցավը, որ զգացիք, նույնն էր։ Նույն ապրումները ունեցա, բայց այս անգամ շատ ավելի ծանր, քան առաջ էր, որովհետև առաջ 92 թվականին ընդամենը 9 տարեկան էի, համարյա ոչինչ չէի հասկանում։ Ցավոք սրտի կորցրեցինք հայրիկին ժամանակ, բայց այս անգամ էլ, այս մի պատերազմի ժամանակ էլ եղբայրս անհայտ էր, ով սպա էր ու մարտական խնդիր կատարելու ժամանակ ճակատագիրը անհայտ եղավ, հետո չգիտենք, այդ մինչև օրս ոչ մի լուր չունենք։ Առավել ևս կարծում եմ ձեզ համար ավելի դժվար է եղել, որովհետև 92 թվականի պատերազմը ավարտվեց մեր հաղթանակով, իսկ հիմա չգիտենք ինչի պատերազմ եղավ։ Դժվար է, բայց կարող եք հիշել սկզբում, երբ իմացաք, որ պատերազմ է, այն ժամանակ դուք դեռ չգիտեք, որ պատերազմ է սկսվել, կրակոցներ էին։ 27-ի առավոտյան էր։ Ձեր քայլերը որը եղան, արդյոք դուք սպասում եք, որ այսքան երկար կտևի և այս ցավոտ վերջաբանությունները կլինի ու վերջ, կամ մի ժամ, կամ երկու ժամ, կամ թեկուզ օրեր կլինի։ Հենց սկսվեց, ամուսինս եկել էր, ընդմիջում էր եկել, անմիջապես թաքնվեց ու ճանապարհվեց, մենք ճանապարհեցինք իրան, հետո չհասկացանք ոնց, չհասկացանք խի պատերազմ սկսվեց, չհասկացանք, որ պիտի երկար տևի, չենք իմացել, որ հետ չեն գնալու։ Մի քանի օր վախեցել ենք երեխաները, վախեցել են ու իջել ենք առաջի հարկ, պատս պարվել ենք պայթուններից, ճիշտ գյուղում պայթուններ չկային, բայց դե ձեները գալիս էին ու վախենում էին երեխաները։ Բոլորը գնում էին ապահով տեղեր, ասենք գալիս էին դեպի Երևան կամ Գորիս։ Մի օր ասեցի, չէ, մենք էլ պիտի գնանք, մեզ օգնեցին, մեքենա ուղարկեցին, ասեցին 15 րոպե ժամանակ ունեք, եթե կարողանաք դուրս եկեք։ Ոչինչ չվերցրեցինք, միակ բանը, որ վերցրեցինք, տնից մեր տան բանալին էր։ Մտածեցինք, հետ կգնանք, կամ չգիտեմ, ամուսինս կգա տուն, ինչ-որ մի բան կասենք, կուղարկի մեզ, կամ էլ թեկուզ ինչու ոչ հետ կգնայինք։ Երբ արդեն եկաք Երևան, ձեզ ինչպես ընդունեցին Երևանը։ Մենք եկանք հարազատների տուն, շնորհակալ ենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ մեր հետ էին, մեզ աջակցին, մեզ օգնեցին այդ նեղ օրերին։ Եկանք ամուսնուս հորաքրոջ տունը այնտեղ, իրանք մեզ ընդունեցին շատ լավ, հետո էլի բարեկամներ եկան, նեղվածք էր, մենք ստիպված գնացինք ու սկսեցինք բարձով ապրել։ Ինչպես ընդունեցիք կապիտուլացիայի մասին լուրը, ինչ զգացիք այդ պահին։ Անընդհատ լացում էինք, պատերազմի ժամանակ էլ էինք լացում, բայց այդ օրերին առավել ևս լացը ավելի բազմապատկվեց։ Մայիսը մեզ համար եղել է հաղթանակի ամիս, մեր երատոնի ամիսը, սակայն ցավոք այս տարի ամեն բան ուրիշ է, այս տարի հենց մեր հաղթանակները, հիշելով մեր հաղթանակները, այս օրերին մենք ցավ ենք ապրում, որ ամեն ինչ այսպես ստացվեց, սակայն ձեզ համար էլ ավելի դժվար է մայիսյան այս երատոների շրջանում, ինչ կասեք, ինչ ապրում ենք։ Մայիսի 9-ին մեծ ոգևորությունով մենք տան մեջ կեսրարիս հետ, երեխեքիս հետ գնում էինք, հողամասում էինք, շատ կանաչ ծառերով, սիրուն ծակած ծառերի տակ հատուկ նշում էինք այդ օրը։ Կեսրարիս միշտ կգներ խանութ, ամեն լավ բաներ կառներ ու կբերեր երեխեքին, կտաներ մեր հողամասում, հորոված կաներ, հատուկ կնշեինք այդ օրը։ Ու տանը ընտանիքով այդ օրը միշտ ֆիլմ էինք դիտում այդ կռվի մասին, ինչ-որ ասենք, իսկ երեք հենց ոնց որ մի քիչ ցավոտ օրեր էլի, այդ ոգևորություն մեր մեջ չկար երեք։ Որպես արցախցի, որպես թշնամուն մոտ ապրած մարդ,
Ինչ կարծիքի եք, այսօր շատ են հնչում տեսակետներ, որ պետք է բարեկամանալ, որ պետք է երկու պետություն միասինագրել, բայց դուք բոլորից լավ կասեք, հնարավոր է այդպիսի։ Չի կարելի թշնամուն վստահել, նամանավանդ ադրբեջանցիներին վստահել չի կարելի, ամեն դեպքում թշնամի են ու կարող են ցանկացած բարգյան թիկունքից հարվածել։ Ինչ թողեցիք Արցախում։ Արցախում թողեցի ամենալավը, ամենալավ հիշողությունները։ Օրեր էր լինում, ասում էինք, երբ ա մի հատ լավ բան լինելու, երբ ենք մի հատ լավ օր ունենալու, երբ ենք մի հատ լավ տեղ գնալու, չգիտեմ, բայց պարզվում ա լավ էլ ապրում էինք, լավ էլ օրեր էինք տեսնում ու չէինք կարող գնահատում այդ ամեն ինչը։ Այսօր ինչ խնդիրներ ունեք, ինչ խնդիրների առջև եք կանգնած, քանի որ գիտեմ, ձեր ամուսինը վիրավոր է և նոր է ապաքինվել։ Այսօր առաջի իմ խնդիրը այն է, ու ես կասեի և նպատակ և երազանք, որ գտնենք եղբայրս ու առողջ գտնենք, թեկուզ գերի, բայց ինքը գա, թեկուզ հիվանդ, բայց հելի գա, և որ ինքը գա, հետո նոր մնացած խնդիրների մասին կարող է մտածել, ոչինչ մեզ համար եղբայր չի դառնա, ոչ մի խնդիր եղբոր խնդրից հաստատ կարևոր չի։ Մեհրա ջան, դուք ունեք բանաստեղծություն գրված ձեր եղբոր մասին, եթե դեմ չեք ձեր թույլտվությամբ ընթերցեմ։ Բանաստեղծությունը վերնագրել եք Արթուրին։ Իմ սիրելի եղբայր Արթուր, երազիս ինձ մի նշան տուր, գուցե դու էլ ինչ-որ մի տեղ վիրավոր ես ու տեղը տենեղ, ուր էլ լինես, ես քո հետ եմ, հոգով, սրտով քո կողքին եմ, Աստծո կամքով դու ողջ մնա, մեզ բոլորիս թիկունք դառնա, առանց եղբայր քույրը քույր չէ, եղբայրը քրոջ համար ամեն ինչ է, աչքս ճամփիդ միշտ կսպասեմ, հույս կպահեմ, որ քեզ գրկեմ, ամեն առավոտ ես աղոթում եմ, Աստծուն խնդրում, աղաչում եմ, եղբորս մավան լուրը սուտ լինի, թե կուզ վիրավոր, բայց թե գտնվի, զինվորի զանգով նրան խփել են, դեմ առ դեմ կանգնել է ու թեժ կրվել է, թեժ մարդ է վարել ու չի նահանջել, գիրքը պահելու երդում է տվել, անցավ 4 ամիս, ոչ մի լուր չունեմ, աշխարի վրա մի եղբայր ունեմ, առանց նրա քուն դաթար չունեմ, թաց աչքերով միշտ կարոտում եմ, գլուխս կորցրած նրան եմ փնտրել, նրան գտնելու հույս եմ ունեցել, անունը չկար ոչ մի ցուցակում, ախր ես շատ եմ հուսահատվում, երանի մի օր լույսը բացվի, նրա գտնվել ու տեղը բացահայտվի, տիրոջ հրաշքով նա վերադառնա, իմ երազանքը իրականանա։ Խոսքեր չկան ասելու Նայրա ջան, կպատմեք, թե ինչ հոգեվիճակում եք գրել այս բանաստեղծությունը, երբ եք գրել, կհիշեք։ Նոր էինք լուրը լսել, որ ասեցին, որ զոհվել է, հինգ ամիս է, արդեն 6-րդ ամիսն է, որ լսել ենք, որ ասել են, որ զոհվել է, միայն այս վերջերս վիդեո կտանք, որ հնարավոր է և գերի էլ լինի, բայց դեռ ոչ մի պատասխան չունենք, Կարմիր Խաչը ասում է, որ Ադրբեջանը չի հաստատում, դեռ չգիտենք։ Բայց երբ որ սկզբից էր, որ գրեցի, որ ասեցին, որ զոհվել է, դենց ոնց որ ինձ ինքս իմ երազանքը ուզեցի կատարվի ու որոշեցի պահեմ իմ մտքերս։ Շատ հուզիչ բանաստեղծություն էր ստացվել իրոք, իսկ կարող եք հիշել, ինչ ապրումներ ունեիք այն ժամանակ, երբ պարզ է դժվար է կնոջ համար թե ամուսին ունենալ պատերազմի դաշտում, թե եղբայր ունենալ։ Շատ դաժաներ այդ օրերը, առավոտները շատ մութ ժամանակ, երբ որ դեռ լուսանում էր, այդ դղրդյունը, որ լսում էր զենքերի, ես չէի վախենում, գնում էի ճանապարհի մայթին, կանգնում էի, ասում էի, մի հատ ծանոթ մեքենա լինի, գա անցնի, գոնե տեսնեմ լուր կա թե չէ, ամուսինս ծուղակի մեջ էր հայտնվել, քանի օր լուր չունեինք, ու տենց կանգնում էի, բոլոր գործերը, բոլոր հոգսերը թողում էի, մի հատ ասում էի, գոնե մեկը լինի, մի հատ լավ խոսք ասեմ, մի հատ լավ, գոնե ասեմ, պատերազմը կանգնելու է, բայց չէ, օր-օրի ավելի վիճակը բարդանում, ու անդադ վախը մեջ էր, սիրտս զգում էր, որ ինչ-որ մի վատ բան մեկի հանդեպ լինելու է։ Իսկ ձեր ամուսինը, որպես պատերազմի մասնակից,
Ինչ ապրումներ ունեցավ, երբ նա իմացավ կապիտուլացիոն հայտարարության լուրը? Շատ ցանր տարավ։ Իրա աչքերում կյանքում արցունք չեմ տեսել, բայց այդ օրը ինձ աչքերը արցունքները թափվում էր ուղակի։ Չէի հավատում, որ այդ ինքն է իրա աչքերից այդ արցունքները գալիս։ Որտեղ տասնականի տարի ես իրա աչքերի մեջ արցունք չեմ տեսել։ Նեհրա ջան, ամենակարևորը այսօր, որ ձեր եղբորը շուտ գտնեք և թող տիրոջ կամոք բարով, խերով, այսպես ասած, գտնեք ձեր եղբորը, ամեն ինչ շատ լավ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ձեզ համբերություն և ուժ։ Շնորհակալություն։ Իսկ ինձ մնում է հիշեցնել, որ եթերում տիկտակն է։ Կհանդիպենք։